ավանդական աղուհաց զուռնադհոլ։ Գագիկ Ծառուկյանը Լոռու մարզի Մարգահովիտ համայնքում է։ Այստեղ նրան միշտ են սպասում, դիմավորում ինչպես պատվավոր հյուրի։ Առաջին հերթին ի սրտե ձեր բոլորին ողջունում եմ։ Շատ ուրախ եմ ջերմ ընդունելության համար, հատուկ եկել եմ ձեզ լսելու, իմ խոսքը ասելու, գիտեք ինչ որ ասել եմ միշտ իմ խոսքի տերն եմ եղել, իմ հիմնական նպատակը ցանկությունը որ մեր ժողովուրդը լավ ապրի։ Մարդը ինչ էլ որ ունենա, ինքը իր մասին մենակ պետք է չմտածի։ Պետք է կարողանա մտածի ընդհանուր, որ ժողովուրդը այս խեղճությունից դուրս գա։ Խեղճ մարդուն ոչ մեկը չի արկում աշխարհում մեկ։ Պետք է հզոր լինես, որ քո հետ հաշվի նստեն, հարց կարգավորեն։ Միշտ մենք հպարտ ենք եղել։ Մտնելով բոլոր տեղերը մեր հայ ժողովուրդը հպարտ գլուխը բա։ Հիմա այդ հպարտությունը չկա ժողովրդի։ Հիմա խեղճացած, կոտրված, մտքերի մեջ, ֆինանսական վիճակն է, տնտեսական վիճակն է, ապրելակերպն է, դրանից է, որ մարդու գործերը լավ է լինում, եղբայր, տրամադրությունն էլ է բարձր լինում։ Մարգահովիցիների համար հանդիպումը իրենց ուզող հարցերն անմիջական մթնոլորտում բարձրաձայնելու առիթ է։ Ինչպես Հայաստանի բոլոր գյուղերում, այստեղ եւս տարիներով կուտակված խնդիրները շատ են։ Գագիկ Ծառուկյանը դրանց լուծման իր տեսլականն ունի։ Գյուղացին պետք է սահմանում մնա, դրա համար պետք է իրեն արտոնություն տան, իրեն հնարավորություն տան, դոտացիա տան, սերմը տան, սիլիտրեն տան, գույքարկի կեսը վճարի, որ մարդը գոնե կարողանա բերք ու բարիք ստեղծողա։ Սա հողեր անմշակ մնացել է, սիլիտրեն սարքել են 12,000։ Պետք է մի 6 մեշոկ տա, այդ արդեն մի 80,000 ընդեղ է գնում։ Պետք է ցանի, վարի ցանի այդտեղ է, սերմը հինա, պետք է 2 տարվա սերմ լինի, որ բերքը շատ տա։ Սա խնդիր է։ Այսօր մենք այսքան օղ ունենք, գյուղ նախարարություն չկա, եղբայր, ոնց կարա գյուղ, բա գյուղացին ում դիմի։ Դրա համար գլուխը կախ, պատի տակ նստած, վարկերի տակ, չգիտի ինչ անի։ Պետք է վարկեր տրամադրեն գյուղացուն ոչ թե 18-20-25%, պետք է գյուղացուն 2% վարկ տան։ Ոնց որ ամբողջ աշխարհում հիմա նայեք եվրոպական սաղ երկրներում գյուղատնտեսական վարկը 1%, 2% կա որ անտոկոս տրամադրում են, որ մարդիկ կարողանան ապրեն շնչեն, բերք ու բարիք ստեղծեն։ Ստե չգիտեն թող ծանոթանան մյուս երկրների հետ։ Չլուծվող խնդիր չկա։ Մարդը պետք է լիարժեք տիրապետի հասկանա ինչ անի, որ ժողովրդին հնարավորություն տա, մարդիկ կարողանան աշխատեն, ապրեն, ուսանողը սովորի, թոշակառուն էլ կարողանա բարեկեցիկ կյանքով ապրի։ Ես չեմ ասում այսօր գումար ընդեղ դրած է, թոշակառու ինչ են տալի, չէ պետք է տնտեսությունը զարգացնես 1% տնտեսական աճը ժողովուրդ 25 միլիարդ դրամ է։ Ասենք եթե տարեկան մենք ունենանք 10-12% տնտեսական աճ, 300 միլիարդ ավել գումար, 20 միլիարդ տան թոշակառուներին ամեն տարի, տան ուսանողներին, առողջապահությանը տան, նորապսակ ընտանիքներին տան, ամեն երեխա ծնվելուց թող 50,000, 100,000, որ երեխաների աճն էլ մեծանա։ Պետք է լիարժեք մտածեն, գումար աշխատեն, գումարը բաժանեն ճիշտ։ Հայաստանը շենացնելու ճանապարհին պետք է օգտագործենք համազգային ներուժը, ասում է Գագիկ Ծառուկյանը, շեշտում պատասխանատու ոլորտները պրոֆեսիոնալներին վստահելու կարևորությունը։ Պետք է փորձառու մարդիկ լինեն։ Մարդը եթե ոչ մի բան չի արել, դնում են նախարար։ Ոնց կարա նա տիրապետի կազմակերպի որ արդյունավետ լինի։ Այսօր աշխարհում մենք հարյուրավոր ազդեցիկ հայր ունենք, միլիարդատեր հայր ունենք։ Նրանք կարիք ունեն ուշադրության վերաբերմունքի, ցանկություն ունեն աջակցեն օգնեն հենց երկրին եւ ժողովրդին։ Մարդիկ կան, որ չեն էլ ուզում, պետք է այդ մարդկանց խնդրել, ներկայացնել, որ այսօր կառավարությունը կա, արի, կառուցի, կազմի, ստեղծի ծրագիրը, նորեթո եթե չես ուզում, որտեղ պետք է մտածես քո ժողովրդի մասին։ Ես սա խնդիրներն էլ գիտեմ, ես շփվում եմ մարդկանց հետ, ամեն տարբեր ոլորտի աշխատող, ծառայող, բանվոր, գիտնական, բժիշկ, դասախոս, մեծահարուստ, չեմպիոն, սա հետ շփվում եմ։ Ու բոլորը մտածում են ինչ անենք, որ լավ լինի։ Դուք պետք է ընդհանուր գոնե գյուղով իրար հետ իմը կեսը չեք խոսում, չէ՞։ Կեսը նեղացած է։ Իրար հետ գյուղը պետք է իրար հետ լինեք։ Համախմբած։ Ծանոթ բարեկամ կապ չունի, ով կարա այդ ծանոթությունը բարձրացնի, Ժորժ ջան, նա պետք է անի, հավատացեք ինձ։ Ընդհանուրի համար որ լավ լինի, քո համար էլ լավ կլինի։
Հայաստանը փոքր երկիր է, սակայն ունի մեծ ներուժ եւ հնարավորություններ, որոնք պետք է ուղղել երկրի զարգացմանն ու առաջընթացին, նշում է ԲՀԿ ղեկավարը։ Մեր եղածի համաձայն հնարավորության մեր պետության մենք ինչ ունենք, մենք պետք է կամուրջ հանդիսանանք։ Չինաստանից կլինի, Իրանից կլինի, որ Ռուսաստանի ճանապարհը բացա, Եվրոպա բացա, կարան կազմակերպենք, արտադրենք, արտահանենք, մարդկանց գործ տանք։ Ոնց որ անհատ մարդը հիմա մտածում է ինչ անի փող աշխատի։ Նույն էլ պետությունը պետք է նայի ոնց կազմակերպի, որ կարողանա արտադրի, աշխատի, շահույթ ունենա, որ տնտեսական աճ լինի, պետքա կապեր Չինաստանի հետ պայմանավորվեն, ասենք ու տեխնոլոգիան բեր, տարածքը տալիս ենք, 10 տարի հարկեր մի տուր։ Մեքենաշինությունը, էլեկտրակոմոտ ամենաուժեղ զարգացած ամբողջ Ռուսաստան 5 ճանապարհը բացա, թող բերեն դնեն ստեղ։ Այսօր վարկյանում մի հատ չինական մեքենա է վաճառում։ Թող այդ արտադրությունը դնեն ստեղ, սա ժողովուրդը կաշխատի։ Հնդկաստանից թող բերեն ամենաուժեղ դեղորյակները։ Ժողովուրդը համ կաշխատի, համ շրջանառություն կլինի, համ էլ մարդիկ լավ կապրեն։ Առնես նստես, ոչ կապ ունես, ոչ ծանոթություն, ոչ մեկի հետ հարաբերություն չես ստեղծում։ Վերջը ի՞նչ է լինելու։ Եթե մարդը կարողանում է միլիարդատեր լինի, պետությունը ոնց կարա միլիարդատեր չլինի։ Հնարավորությունը կա, պաշարները կա, երաշխիքը կա, կազմակերպես, հրավիրես, բերես, օրենքներ պետք է փոխվի ժողովուրդ։ Տնտեսությունը ինչի իման վրա է զարգանում։ Գիտության իման վրա, այսօր Չինաստանը աշխարհը գրավել է ինչի իման վրա։ Գիտության իման վրա, ով ինչ արտադրի այդ բաժակը, իրանց մոտ $10 է, չինացիները $1 է։ Առաջարկ Հայաստանին ծրագրում քաղաքացուն հուզող բոլոր խնդիրներն են, անվտանգությունից մինչև տնտեսություն, առողջապահությունից մինչև կրթություն։ Գագիկ Ծառուկյանը մանրամասն ներկայացնում է ծրագրի յուրաքանչյուր դրույթ, ընդգծում, դրանց իրականացումը էականորեն փոխելու է մարդկանց կյանքի որակը։ Նայելով այս հոյակա բնությունը, այս տեսարանները, սենց բան ոչ մեկ չունի։ Ինչ ա պետք։ Տուրիզմը որ զարգանա։ Տապան հետ կզարգացնի այդ տուրիզմը։ Քրիստոսի արձանը կառուցում ենք, դա էլ ասեմ խեմ կառուցում։ Մենք մեր եղածը ժողովուրդ չենք կարող աշխարհին ներկայացնենք։ Բրազիլիա, հասկացանք, բայց մենք ենք առաջի քրիստոնյա ժողովուրդը, որ պետական ընդունել ենք։ Հիմա ամբողջ աշխարհը սպասում է, երբ է բացումը լինելու գալու։ Օրը հազարավոր զանգեր, գալիս ենք մերը ավելի հզոր, ավելի բարձունքի վրա, ավելի ազդեցիկ, Քրիստոսի իր առաքյալներով թանգարանել է լինելու ուժեղ։ Դու պատկերացեք, եթե գա 20 միլիոն տուրիստ, ամեն տուրիստը գնալուց պետք է 3000 գրպանը գումար լինի։ 20 անգամ 60 միլիարդ։ Մեր բյուջեն 5-6 միլիարդ է, 60 միլիարդ տարեկան գումար մտնի։ Տաքսիստն էլ, գյուղացին էլ, փոքր միջին բիզնեսն էլ, այդ գումարը մնալու է մեր երկրում։ Հիմա մի հատ էլ նոյան տապանը նայելով, խի պետք է մենք չանենք։ Էլի կգա, նա թող մի 3 միլիոն, 5 միլիոն էլ դրա համար գան տեստ։ Երկրորդ նոյն ես դառնալու, մի հատ նոյ է եղել, երկրորդ նոյն ես դառնալու։ Այդ էլ մեր փրկությունն է։ Ստեղ էլ սիրուն սարքվի, թող 1 միլիոն թող գա։ 3000-ով էլ ինչ գումար է կազում։ Բոլորն էլ գործ կունենան, ամեն ինչ հնարավոր ժողովուրդ։ Միայն պետք է մտածեն, հասկանան, կազմակերպեն։ Վստահում ենք, հույսներս կապում ենք ու այդ։ Ապրիլի 24-ին լրանում է Հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցը։ Աշխարհի 4 տասնյակ երկիր պաշտոնապես ճանաչել է այն, մինչդեռ իշխանությունը հայտարարում է, որ ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը արտաքին քաղաքական օրակարգի առաջնահերթություններից չէ։ Ձեզնից որը կարող մտածել, որ կարող կգա անեն ժամանակ, որ իշխանության ներկայացուցիչ Ռիշչյանի Արարատի մասին խոսի, Արարատին նայի, կամ ցեղասպանությունից խոսի, կամ Արցախի մասին ձեն չանի։ Ոնց կա, դուք պատկերացեք, դա մեր պատմությունն է, ամոթ է, աշխարհը ընդունել է, որ դա ցեղասպանություն է։ Այսօր մենք չխոսենք դրա մասին, եղբայր, ոնց։ Մենք այսօր ունենք մեր ինքնությունը պահելու խնդիր։ Իմ խնդրանքն ու իմ կոչը, իմ համագյուղացիներին, իմ հայ ազգին, որ ցեղ չդառնանք, մնանք ազգ, կոչս ճիշտ ընտրություն կատարեն։ Հաղթանակ եմ կամենում։ Շնորհակալ եմ։ Ցանկանում ենք առողջ եղեք։ Ու մեր գլխից անպատասխանեք։ Շնորհակալ եմ, զգացված եմ։ Ամենակարևորը բանը ձեզ ասեմ։ Ցանկացած մարդ, որ նայմա գնահատական կա, վերաբերմունք կա, ջերմություն կա, հավատացեք, ավելի քեզ պարտավորված ես գում, որ անհնարինը անես։ Ասում եմ, գնդակը ձեր դաշտում է, տվեք, պահանջեք։
Բնակիչների խնդրանքով Գագիկ Ծառուկյանը ներկայացնում են նաև կրթական ոլորտում իրենց առաջարկները։ Ուսումը պետք է անվճար լինի, ոչ թե 12 տարով պետք է սովորեն, այլ հիմնական սովետական միության կրթական ծրագիրը պետք է լինի։ Վերել են Բոլոնիայի ծրագիր։ Բոլոնիայի ծրագիր ոչ մեկ չի օգտագործում։ Երեխեն 2 տարի ավել 12-րդ դասարան պետք է չգնա։ 10-ից ոնց որ սովետական միության ծրագիրը կար, կրթական, որ այսօր ամբողջ աշխարհը դա է օգտագործում։ 10-րդ դասարանը ավարտեց, այդ տարի տալիս է քննությունը, մի հատ էլ եկող տարի է տալի։ Այս տարի մեջ ավարտած բանակ են տանում։ Բանակ տանան երեխեն 2 տարի հետո էլ չի գա սովորի։ Ծառուկյան հպարտ է ձեզանով։ Այս ամբողջ Մարգահովիտ գյուղը սպասելա ձեզ։ Ու մեր մեծ հույսը դու ես։ Ես ու ցավը։ Ուրեմն ամենակարևորը լսեք, ինչ որ ասում եմ, կյանքում չի կարող պատահի, ես ասեմ ու դա չանեմ։ Սովորական բանվոր ընտանիքից եմ, չկա որ վերևից օդից է եկել, այլ աշխատելով, ստեղծելով կազմակերպել ենք։ Այսօր մեր ժողովրդի վիճակը շատ ծանր է։ Խնդրում եմ, որ դուք ծրագիրը կարդաք։ Մեր մոտ հիմնական անարդարությունն է։ Թե սկսած սպորտում էլ կա, սպորտը, ես չեմ ասում սպորտում չկա, բայց որ մենք հետևում ենք, բողոքարկում են, ուրեմն լիարժեք մրցավարնա մեղավոր հեռացնում ենք, մարզիչնա մեղավոր ուզում է իր ծանոթին առաջ տանի մրցման, այն ուզում է իր աղբոր տղուն տանի, բայց մեզ պետք է ով ուժեղ է, նա պետք է գնա։ Ահա մեր ուժերն էլ դու ես։ Մի դու ես մեզ պետք է տերնես։ Ես ասեմ, Ջորջան, հիմնական խնդիրը դուք գյուղ կանգնի, գերանք կողի, դուք մտածեք ձեր երեխայի ապագայի համար։ Վերջին օրերին Եվրոպայի առաջնությունում մեր մարզիկների տպավորիչ հաղթանակները ոգևորել են բնակիչներին։ Անասելի է հպարտությունը, երբ օտար երկրում բարձրացվող եռագույնի ներքո լսում են Հայաստանի հիմնը։ Երախտիքի իրենց խոսքն են հղում Ծառուկյանին մարգահովիցիները։ Ասում են սպորտը մեր երկրում ծաղկում է նրա շնորհիվ։ Ուզում եմ ձեզ մեր երկրի, մեր ժողովրդի կողմից շնորհակալություն հայտնել մեր չեմպիոնների համար, այսօր մեր չեմպիոններն ավելի շատ դեսպանի գործ են կատարում երկիր ներկայացնում, քան բոլոր դեսպանները միացին վերցրած։ Շնորհավորում եմ Մալխասի փայլուն հաղթանակը 5-ակի Եվրոպայի չեմպիոն ժողովուրդ եկեք ծափարենք։ Շնորհիվ պարոն Ծառուկյանի այս ամենը։ Իդեպ Ծառամարտի 2008 թվականին, երբ Տիգրան Մարտիրոսյանը չեմպիոն դառավ, պարոն Ծառուկյան, հիշում եմ այսօրապես, որ ասեցիք Թուրքիայում հնչելու է հիմնը, ու մենք հաղթեցինք 6 միլիոն շտանգիստ ունեցող այդ քաշային կարգի Լյուին, ով գործող օլիմպիական չեմպիոններ, էլի դրա համար ենք շնորհակալ ու ընդհանրապես պարոն Ծառուկյան, եթե ասում ենք սպորտ, ասոցացնում ենք ձեզ հետ, միակ ոլորտը, որ հաղթանակած է, դա սպորտն է ու ցանկանում ենք, որ այդ սպորտի հաղթանակները լինեն նաև թե անտանգային ծրագրերը, թե լինեն առհասարակ մեր երկրի համար։ Մենք տեսնում ենք, կապում ենք այդ հաղթանակները ձեր հետ ու ասում ենք անկախ ամեն ինչից օլիմպիական կոմիտեն հուսալի ձեռքերում է եւ այս տարվա ընտրություններին անձամբ եմ խնդրում, ոչ մենակ ես եմ խնդրում ենք առաջադրվեք եւ սպորտը հասցրեք գագաթնակետին։ Հիմա ես իմ ժողովրդին մի բան էլ ասեմ։ Ուրեմն անկախությունից հետո երկու օլիմպիական խաղ 8 տարի ոչ մի մեդալ չի եղել։ Անուշադրության պատճառով գնացել եմ։ Ես այդ ծանոթության տակ մտա, եղա օլիմպիական կոմիտեի նախագահ, ստեղծեցի լավ թիմ, սկսեցինք դպրոցներից, սկսեցինք թոշակներից, որը բոլորը անձնական ամեն տարի մի 100-200 մեքենա տալով, նվիրելով, մի 4 տարին արդեն օլիմպիական խաղ, արդեն 6 հատ մեդալ բերեցինք։ Օլիմպիական կոմիտեն, որ վերցել եմ, եղել է մի հատ Բախտամյան հրաձգությունից, մի հատ էլ Դանիելյան Աշոտ։ Ծանամարտ, ուրիշ բան չի եղել։ Հիմա մենք արդեն աշխարհում Եվրոպայում թիմային ենք առաջի տեղը գրավում։ Բոլորի ցավն էլ տանեմ, այո, ազգի պատիվը բարձր են պահում։ Հիմնը հնչում, դրոշն է բարձրացնում, իմ ազգին ավելի մեծ ճանաչում է տալի։ Մոտավորապես 25 տարվա աշխատանքը, որը կազմակերպել ենք ամբողջ թիմով, բնակարաններ եմ տվել, գումարներ էլ ամեն տարի ներկայացնելով եկել ենք։ Արել ենք, թողել ենք, ստեղծել ենք, ամեն ինչ իր հունով թողնա։ Որ մեր ազգը կարողանա այսօր հաղթանակի կարիք ունի։ Այդ ինչի համար ասեցի։ Հարկավոր է հասկանալ, գնահատել, հավաքել լավ թիմ, գումարներ դնել, հնարավորություն տալ, ամեն ինչն էլ լավ կլինի։ Այսօր աշխարհում մեկ, որը հայ դրոշը բարձրանում է հիմնանշումը, անկախ ամիջի դուք շատ հզոր ես զգում,
որ դու հայ ես։ Ու բոլորս միասին պետք է անենք, որ բոլոր Դա ոլորտներով բոլորը ձեր շնորհիվ է, պարոն Ծառուկյան ջան, ես քո ցավը տանեմ։ Այս ժողովրդի կողմից ես շնորհակալություն եմ հայտնում։ Ձեր ցավը տանեմ։ Մենք ուզում ենք, որ անպայման ձեզ ընտրենք։ հնարավորություն տվեք, պահանջեք, հնարավորություն Պահանջելու տվեք։ ենք, այս ժողովրդի անունից էլ ասում եմ ես։ Պահանջեք։ Մենք ձեր թիկունքին ենք, մենք ձեր կողքին ենք, մեր ամբողջ համայնքով, Ես ձեզ մի բան մեր ասեմ։ լորիով։ Օր-օրից գալու եք տարբերությունը ժողովուրդ։ Գագիկ Ծառուկյանին խնդրանք ունի տեղի տարեց բնակիչներից մեկը։ Հորս մասին եմ ուզում մի նկարչություն ստացել։ 39 թվի զբորնու անդամ Այո։ Գրեկարիմսկի։ Այո։ Սովետական միության չեմպիոն։ Այո։ Իր տրիներն եկել է մեր գյուղը, նայ որտեղ է ինքը պարապել։ Ասել է Ալեքսան որտեղ է պարապել, ասել է Ճալեքն։ Ես ձեզնից մի բան եմ խնդրել։ Հայաստանի ֆիզկուլտ կոմիտեում իր մասին ավելի կոնկրետ բաներ իմանալ էլի։ Դերասան համարը գրի կապի մեջ եղի, հենց իր մասին օլիմպիական կոմիտեում անպայման պատմությունը, անկյունը, դա մեր պատմությունն է, մեր Ես կարող եմ պատմությունը։ երկու հատ դոկումենտ ուղարկեմ Ստալինի եւ Բուջոնի ստորագրությամբ դիպլոմ ունի։ Բայց թանգարանում դրանք սաղին զարմացնենք չհասկացա։ Մարգահովիցի Վլադիմիր Պապը Գագիկ Ծառուկյանին հրավիրում է տուն, զրույցը սուրճի սեղանի շուրջ շարունակելու համար։ Գնալտենք մեկի օջախը, մի հատ սուրճ խմենք։ Ուրիշ բան չի։ Ցավը տանեմ, ես դիտի անպայման Գալիս եմ, հարց չկա։ ոչ թե ինչ-որ կեղծ, ինչ-որ մի բան է, չէ։ Իրոք, իսրտե ձեզ եմ ուտում։ Ես Շնորհակալ եմ։ Մենք հպարտանում ենք, որ նման հայրենասեր, նման բարեր մարդում ենք։ Մարդասիրությունը, ազգի ծոցից դուրս եկած է, դաստիարակությունը, ժողովրդի հոգսերով ապրել է, բերիվ տեսել եմ ցավը տան։ Ձեռագիր եք ուզում թողեք հենց հայ ազգի ժողովրդի մեջ, պատմության մեջ, ու ես վստահում եմ, որ իրականում ձեր հզոր թիմով, ձեր մեծ շրջապատով արտաքին աշխարհի դա մեծ հարցեր է լուծում։ Գագիկ Ծառուկյանի հետ ջերմ ու անմիջական շփումը շարունակվում է Մարանդյանների հայկական ավանդական ընտանիքում։ Ծառուկյանը շատ եմ սիրում, շատ։ Ունի մարդկային բոլոր հատկանիշները։ Ես իրան ընդունում եմ, ես իրան հավատում եմ, որ ինքը կանի։ Ես իրան վստահում եմ, որ ինքը կանի։ Հայ ազգի համար շատ մեծ բան է անում ու շարունակում է անել ու մենք էլ պարտավոր ենք իր կողքը կանգնել։ Ազգը գնահատ մայես, որ հավաքված են սքան մարդիկ, ինքը արած ունի, որ հավաքվել են։ Ինքը այն մարդն է, որ կարա ամեն ինչ անի ժողովրդի համար։ Ինքը լավ հայր է, լավ զավակ է։ Իր գործը, ասելն ասելա։ Մենք հավատում ենք իրան։ Իր վերաբերմունքը, իր խոսքը, իր ամեն ինչի մեջ ուժ եմ տեսնում ես։ Ու գյուղացիքեր շատ սիրով ընդունեցին նրան։ Ընտիր մարդ է։ Գովելու ասելու, որ կարում է սպորտը վերականգնի, ժողովրդին էլ բարև բալուսը չկտրացնի։ Բարև ձեզ։ Բարև ցավատ տան, բարով եկեք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, պարոն Ծառուկյան։ Լավ եք։ Շատ։ Բարև ձեզ։ Գագիկ Ծառուկյանին ջերմ են ընդունում նաև Դեբեդում, ինչպես յուրաքանչյուր համայնքում, այստեղ եւս բաց ու անկաշկանդ միմյանց ուղիղ նայելով խոսում են բոլոր հարցերի մասին։ Հատուկ եկել եմ ձեր հետ հանդիպման, ձեզ լսելու, խնդիր, պրոբլեմ եւ ինչ եք ուզում ինձնից լսեք, ինչն է ձեզ մտահոգում, ինչ հարց եք ուզում տակ, դրա պատասխանը որ իրական, բնական, ասեմ դուք գիտեք որ ինչ ասեմ, իրական եմ ասելու, ես իմ ասածի տերն եմ։ Ոչ խաբելու եմ, ոչ սուտ եմ ասելու, ոչ էլ գեղեցիկ խոսքեր եմ, այլ իրականությունը, ինչ որ կա։ Անուշադրությունը, որը կա գյուղերում, Դեբեդը եւս չի շրջանցել։ Երկիր պահող գյուղացին միայնակ է կռիվ տալիս հոգսերի դեմ, իսկ դրանք անթիվ են անհամար։ Բարի եկեք էլ մեր գյուղ, ձեր ոտքը խերով լինի, մեր գյուղի համար էլ, ձեզ համար էլ։ Դուք դատած, աշխատած, ամեն բնագավառում գործ ունեցող մարդ եք։ Ես այն հարցերը, որի համար ձեզ պիտի դիմեմ, ձեզ ծանոթ են, պարտադիր կարգով։ Այս գյուղում
կոնկրետ մեր գյուղում երևի այտենց մարդ չկա, որ կադաստրի գործողություններից տուժած չլինի։ Չափագրումները բոլորը սխալ, բոլորը, եւ մեկինը չի, երկուսին չի։ Որ մենք այսօրին ենք, պաշտոններին մասնագետ մարդիկ չեն։ Անպայման։ Հետը քայլելա պաշտոնը կգա վարչության պետ աշխատում 20 տարի։ Դիմում գրի գնա մերոնք են եկել, այսով է որ ձերոնք եկել են։ Պետք է մասնագետներ լինեն, կապ չունի կուսակցական պաշտպան։ Հիմա ասենք կադաստրա, եթե նա մասնագետներ, սա պետք է գար չափուձև աներ, Իրանից աշխատանք կա պետք։ Հիմա օդի մեջով են չափում։ Եղբայր հողերը տարբեր են։ Ապրես, կաբինետում նստած հարավոր դեպքեր կան։ Գծում տալիս սխալ է։ Շարժեսակ ամեն մարդու ծառերը մնացել են նրա հողի մեջ, իրար հետ պատերազմ։ Եղբայր ջան, գնա տեղում չափագրի, դուր մարդ։ Դրա համար որպես կշիռ ունեցող մարդ ձեզ ենք դիմում։ Հացը հասցուխին պետք է տաս։ Անպայման։ Սվարչիկը բժիշկ չի կար աշխատի։ Շինարարն էլ կոնստրուկտոր չի կար աշխատի կամ կադաստր չի կար աշխատի։ Երկրորդ հարցը։ Ես 50 տարվա մանկավարժ եմ եւ գիտեմ մի պարզ ճշմարտություն, որ առանց գյուղացին ապրանք պահելու չի կարա որևէ բան անի, չէ։ Բոլորը գյուղատնտեսությամբ են զբաղված, գյուղատնտեսական կենտրոններ ունեն։ Իրացման հարցը։ Ստից գյուտ հնայեցին, ինչ որ մի քանի տեղ բոյնի են բացում, պետք է ստեղից բարձես, տանես ընդե 50,000 տա, ընդե մորթեն փողը տաս բերես թե, մի հատ էլ ստեղից պետք է տանես շուկա, այդ որ ասեն կիլոյի մեջ կու 1000 դրամը պետք է կորի, ասենք դա ինչ բոյն են, մարդը ստեղ ավելի ակուրատնի, մորթում հանձնում էր պատվիրատու կարկա։ Մեր մոտ անասնապահությունը վերանում է, ձեռնատու չի դառնում։ Դրա համար պետք է սաղ հագեն, ոնց որ կոմունիստների վաղ կար, սաղ գյուղացիներն էլ բարձում էին ավտոն տանում, կշռում էին, ժիվոյ քաշ, կշռում փողը տալի գնում են, դա պետք է նորից վերականգնվի։ Դեբեդի բնակիչներն ուշի ուշով են հետևում քաղաքական զարգացումներին, հիասթափված են, կառավարությունն իրենց հույսերը չի արդարացրել, խոստումները մնացել են օդում։ Ես էլ եմ Նիկոլին ձայնտվել, ես գնացել եմ հրապարակ, ասեմ ժողովուրդ ջան, Արադ Միրզոյան, Սասուն Միքայելյան, թե Նիկոլ Փաշինյան։ Ժողովուրդը գոռացել է Նիկոլ Փաշինյան, ասեմ մինչև վերջ կողմի։ Որ խոստումն է կատարվել մինչև սորով կար ասի։ 8 տարի խոսք է տվել։ Որն է կատարվել, կարաք մեկը տասը։ Խառնելով Հավատալով ձեզ հավաքվել ենք, մենք ձեր կողմից ենք։ Դուք բիզնեսի մարդ եք, բոլորս էլ լավ ճանաչում եք, ձեր ասեն լավ գիտեն, հավանում ենք, գովում ենք։ Դա նենց չի որ օթից վեր կալած խոսքեր չի։ Ես պատական մարդ չեմ, 0-ից կայացած, աշխատող ընտանիքից, այն որ մտածել եմ ոնց անեմ, ինչ անեմ, որ 1000 ռուբլի փող վաստակեմ, 1000 եմ վաստակել, 3000 էլ, 100,000 էլ, միլիոն էլ, բայց սա աշխատանքով ոչ պաշտոնի խնդիր ունեմ, որ հայտարարել եմ ես վարչապետ չեմ ուզում, այլ կդնենք նրան, որ տեխնացու լինենք, ով է ծանրությունը այս վիճակից կարա հանի, որ բացի դա իմ թիմակիցները իհարկե ժողովրդին էլ հնարություն կտրվի իրենց խոսքը ասելու։ Այսօր անձնական խնդիր չկա, պաշտոնի խնդիր չկա, մարդապետ, որ այս ծանրության տակից կարողանա։ Մենք ձեզ ենք հավատում, որ դուք եք վարչապետ։ Մենք ուզում ենք դուք եք, որ ձեր ասածին տերել եք։ Ուրեմն ես չլինեմ էլ իմ ասածին տեր եմ։ Ես կյանքում գլուխս չեմ կախի ձեր առաջ։ Այսքանից ներկայացեմ ես ասում եմ, պետք է ապագայի վարչապետ, որ մեր ժողովրդին այս վիճակից հանի, մարդիկ մեջքներն ուղեն, խեղճությունից դուրս գան։ Ինչ որ ասել եմ, մի բան էլ ավել անելու ենք 100%։ Ձևն էլ գիտենք, հնարավորությունն են, կապերն ունենք, ցանկությունն էլ ունենք, ծանրությունն էլ ենք տեսել, դժվարություն, նեղություն։ Ինչ ծրագրի տակ մտել ենք, ամենաբարձր մակարդակով արել եմ, իմ ազգի պատիվը բարձր եմ պահի, ինչ էլ արել եմ, տվյալ պահին ամենալավն է եղել։ Ամբողջ կյանքս երկու մեծացել եմ, կայացել եմ, արել եմ, ստեղծել եմ, կառուցել եմ, իմ երկրի, իմ ժողովրդի համար, ձեզ ցավը տանեմ։ Տվեք, պահանջեք, չտակել ձեզնից շատ շնորհակալ եմ, զգացված եմ, տակել էլի շնորհակալ եմ, ու իմանալով, որ ես ձեզ ծառուկ անեմ, ու ինչ էլ ձեզ խոստովեցի։ Մենք ուզում ենք տանք, որ պահանջենք, ապրես, ես էլ պատրաստ եմ։ Ջերմ ու անկեղծ զրույցի ընթացքում գյուղացիները բազմաթիվ մտահոգություններ բարձրաձայնեցին՝ բյուրոկրատական քաշքշուկներից մինչև սոցիալական հարցեր ու մեղվապահություն։ 100 տարվա մեղու պահողներ են եղել այս գյուղում, ու հիմա մեղուները բոլորը սատկել են։ Այն կարծիքին ենք, որ այնտեղ տեղադրել են, այստեղից էլ երևում է այդ ինտերնետի 3G-ին, ինչ սկսել են մեղուները պակասել, կամաց քիչ-քիչ։ Հետո արդեն դրել են 5-ը,
5 ժիլ, լրիվ վերացել է։ Ու մենք կանգնել ենք մեծ խնդրի առաջ։ Հիմա չկա գյուղատնտեսության նախարարություն, բողոքելու, պահանջելու տեղ։ Ես ստիպված եմ ձեզ ասեմ։ Եթե այսօր դա վնաս է, ժողովրդին մեղվաբուծությունը, հələ պետք է բերի վնասները վերականգնի, եթե իր պատճառով է։ Իր բիզնեսի համար թող տանել ուրիշ տեղ տեղադրի, որ վնաս չտա։ Տանի ավելի մի 7 կիլոմետր, մեղու 7 կիլոմետր, 5 կիլոմետր ատա։ Դուք էլ պետք է դիմեք մի հատ էլ, եթե դրա պատճառով է, որ բոլոր կորուստներն էլ վերականգնվի։ Դա մեծ շահույթներ են անում, թող անեն։ Հիշում ես, որ մայրիկս միշտ ամեն տարի դեղամիջոցներ էր բաժանում մեղվապաներին ու կար որ մարզպետներն էլ չէին թողում որ մայրիկը գար ժողովուրդ հավաքվեին, բայց 10-15 տարի որ գալիս էր հիմնական բուժումների համար։ Գիտենք, մենք այդ գործի մեջ ենք։ Տիկի Ռոզային զանգում ես, համըտ մասնագետներ ուղարկում են, ուսումնասիրում են ինչից է, ըստ այնու հարցը բարձրացնեն։ Մեղրիում լրիվ ավերացել։ Մենակ Կոտայքի մարզում տարածներում մեղուներ կան։ Պետք է այսօր յուղացիոն դրվի։ Գոնե մարդը իր մեղրը արտադրում է, համ վաճառում է, համ երեխան ուտում։ Ոնց կարող այդ պետք ու բարիք ստեղծողին փակեն, թույլ չտան կամ ասենք որ վերանա, ոնց։ Խնդիրների մասին խոսելուց հետո հերթը նարդի խաղալունն է։ Առաջարկը հնչում է դրական արձագանքի ակնկալիքով։ Դուք նարդի խաղում եք։ Ոչ չէ։ Դեթիք մի հատ քսենք կամ մի քիչ կհանգստան։ Կարճ ենք խաղալ, թե երկար։ Ոնց քեզները Ստեղ է, պարոն։ Կարճ։ Շնորհակալություն Ժողովուրդ ջան, ստեցություն ձեզ։ Հաջողություն։ Ուրախ եմ որ եկել է ու իր կողմնակիցներին, որովհետև մարդը ասելա, միշտ էլ արելա։ Տեսնում ենք արածը մարդի, գնահատում ենք։ Անմիջական հանդիպում էր, մենք սենց էլ սպասում էինք։ Ինչքան որ տենում ենք, ինքն է հասարակ ժողովրդի կողքին, մտածում է երկրի ապագայի մասին, երիտասարդների կողքին է, հասարակ գյուղացու կողքին է ու փորձում է ստեղծի լավ ապագա։ Նոր չենք ճանաչում Գագիկ Ծառուկյանին։ Գործունյա մարդ, աշխատող, դատող մարդ, նա հարգանք պատիվ ունի այս աշխարհում։ Լոռու մարզ այցի հաջորդ կանգառը գեղատեսիլ դսեղն է։ Ամենայն հայոց բանաստեղծի ծննդավայրում Գագիկ Ծառուկյանին առանձնահատուկ խանդավառությամբ եւ աղուհացով են դիմավորում, մեծարանքի խոսքեր հնչեցնում։ Բարի գալուց ձեզ պարոն Ծառուկյան շատ ուրախ ձեր այցի համար։ Եվ շնորհակալ ձեր կատարած գործերի, ձեր մարդկային տեսակի։ Շնորհակալ եմ։ Եվ ցանկություններուց այնքան շատ մեծ է, որ մեր ժողովրդի թիկունքին լինեք ու մեր վարչապետը։ Ինչպես յուրաքանչյուր հայ, դսեղցին եւս խաղաղություն է ուզում, բայց ոչ թե ձևական, այլ երկարաժամկետ։ ԲՀԿ նախագահը մանրամասն ներկայացնում է կայուն տևական խաղաղության ճանապարհը։ Խաղաղությունը Մայրիկ ջան պետք է լինի երաշխավորած, ոչ թե երկու նախագահ վարչապետ իրար հետ պայմանավորվում են, պահանջ կկատարես խաղաղություն կլի, պահանջ չկատարես Այսօր որ հիմա ասում են խաղաղություն է, դուք խաղաղություն տեսնում եք, խաղաղություն կա։ Մեր գերիները ընդեղ են, սահմանները գրաված նստել են, 300,000 պետք է ադրբեջանցի կա բնակվի արևմտյան Ադրբեջան։ Ոչ է մի պահանջ չկատարելու դեպքում պատերազմած ժողովուրդ պետք է տանք։ 2-3 խոշոր պետություններ դա կլինի Չինաստանը, դա կլինի Ամերիկան, դա կլինի Ռուսաստանը, որ երաշխավորում ենք այս աշխատող ժողովրդի հետ ոչ մեկ գործ չունենա։ Իրենք իրենց գործով, իրենց տնտեսությամբ, իրենց բարեկեցությամբ են զբաղվում։ Ոչ մեկը պատերազմ չի ուզում, արում ոչ մեկը չի ուզում։ Պետությունը պետք է լինի քաղաքացու թիկունքին, յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր իրավիճակում, նշում է Գագիկ Ծառուկյանը։ Միայն այդ դեպքում է, որ քաղաքացին իրեն պաշտպանված ու ապահով կզգա։ Պետական բարտկը 15 միլիարդ է։ 21 թվին, որ ես ասում էի, 21 թվին 9 միլիարդ էր։ Բայց այդ միլիարդից դուք խաբար չեք, որից է մեկը չի օգտվել։ Ունենք 2,450,000 վարկառուն։ Ամեն տանիքից 3-4 հոգի վարկի տակ է։ Եթե 21 թվականին դա կատարեին, 2,200,000 մարդ վարկի տակից դուրս էր գալի։ Այդ մարդիկ ազատ չնչում էին։
Կատարում ես քո ժողովրդի համար, ժողովուրդը աղքատա, պետությունը աղքատա։ Դրանց մենակ գույքարկ են ավելացնում 100%։ Ոչ աշխատատեղ, ոչ աշխատայի բարձրացում կա, բայց բոլոր հարկերն ու տուքերը միայն ավելանում են։ Եթե անհատ մարդը կարա միլիարդներ աշխատի, պետությունը քանի միլիարդներ պետք է ու իր ժողովրդի վրա էլ ծախսի։ 10 ռուբլի թոշակ ավելացրեց։ Ես ո՞ր եմ ասում, ապրանքի գինը հարցացնել է։ Մեր հույսը դուք եք։ Դες հավը տանեմ, հնարավորություն տվեք։ Ձևն էլ գիտեմ, հնարավորությունն էլ գիտեմ, կապերն էլ ունեմ, աշխարհով մեկ, սկսած Լոնդոնից, լորդերից սկսած, արաբական շեխերից սկսած, Չինաստանից, Ռուսաստանից աշխարհով մեկ։ Պետք է կարողանանք ինչ ունենք համատեղ տարածքը տանք կամ էլ հանքանյութը տանք, մեր ժողովրդին չընդունակ, բոլորն էլ աշխատեն, զարգացնենք, ապրենք։ ԲՀԿ ղեկավարը անդրադառնում է նաև առողջապահությանը, ընդգծելով, որ այն պետք է լինի անվճար ու հասանելի յուրաքանչյուրի համար, անկախ սոցիալական վիճակից։ Այսօր գումար չկա։ Դրել են պետ պատվերով ու հիվանդանոցի փողերն էլ չեն փոխանցել, թե վաղը ինչ անելու չգիտեմ։ Այլ պետք է լինի անվճար, ով ուզում ավելի ճոխ, թող ճոխ են սեփականատերեր ճոխ հիվանդանոց բացել։ Բայց սովորական մարդի համար գնում է, պետք է մի հատ սրտի օպերացիա կանոթները փագա։ 1,200,000 Մարդը 120-200 հազարով ապրում, պետք է գնա տունը դնի վարկի տակ, ոչի թողելու, ծնողի առաջ, ծնողի իր աշկի առաջ մանա։ Գիտի, որ չի կարողանալու, փակի տունը մնալու։ Հայերը այդ սովորույթն ու ադատն ու ավանդույթն են, ամեն ինչի կգնա, երեխու համար, ծնողի համար, ոչ մի բանի չի նայի։ Ու դրա համար տեսակ կուտակվել է։ Համաժողովրդական սերը կատարած աշխատանքի լավագույն գնահատականն է։ Գագիկ Ծառուկյանը երախտագիտություն է հայտնում ամեն քայլափոխի հանդիպող ջերմության համար։ Հասարակ մարդու մեջ են պարզությունը, ազնվությունը, մաքրությունը, արժեքներ, որոնց վրա պիտի կառուցվի առողջ հասարակություն։ Սովորական ժողովրդի մեջ կա մաքրություն, ջերմություն, նվիրվածություն, հարազատություն, որը դա փոխարինել է։ Ասել եմ, կարամ հաստատեմ։ Սովորական մարդը գնահատել գիտի, հարգել գիտի, նվիրվածությունի սիրել գիտի, ձեր ցավը տանեմ։ Ինչքան կամեցող լինեք, բարի լինեք, Աստված ձեզ կտա հաջողություն։ Չորը կկանաչացնի, փակ դուռը կբացի, այն որ չես էլ սպասում այդ գործը կստացվի։ Կամեցող եղի, բարի եղի, գնահատողի հանդեպ գնահատի, հավատարիմի հանդեպ հավատքը պահի։ Կարևորը դա մարդ ուզում է, որ իր կյանքում խափված չլինի։ Շատ շնորհակալ եմ, շատ նպատակներին արժանանակ կապված։ Ձեր Ծառուկյանն եմ, ինչով որ պետք է ձեր կողքն եմ, կապ չունի։ Ընտրությունը, կապ չունի, որ ես եկել եմ ինձ հայ պետք է։ Դուք եք որոշողը, դուք եք ավլու, ձեր ցավը տանեմ։ Ձեր երեխու համար եք անում։ Պրոստը իմ խնդրանքը իրար հետ քննարկեք։ Թեկուզ ծանոթի հարցնա, աղբորդ հարցը կլի, ում հարցը, եթե զգում ես չի կարան այդ փորձը չունի, այդ ծանոթության տակ պետք է չմտնեք։ Հիմա եթե ժողովուրդը ինձ ասի, ով կարա կառավարի, դուք ասեք, ես համոզված լինեմ, վստահ լինեմ, դա ձեր հետ միասին իմ թիմով գանք իմ ուզած էտես, ոչ պաշտոն եմ ուզում, ոչ անձնական շահի խնդիր ունեմ, Աստված ամեն ինչ տվել է, բայց ես ուզում եմ իմ երեխեքի ապագան փայլուն լինի։ Ազգային միասնություն, ներքին համերաշխություն, փոխադարձ հարգանք։ Այս արժեքներն է կարևոր համարում Գագիկ Ծառուկյանը, խոսում նաև արդարության վերականգնման անհրաժեշտության մասին։ Պետք է լինի արդարություն, սկզբունքը։ Ուսանողը հավարտել է, եկել է իմ մոտ, կարմիր դիպլոմով։ Պարոն Ծառուկյան, ասես լավ սովորի, լավ մարդ կդառնաս, լավ ընտանիք կազմես, լավ կապրես։ Կարմիր դիպլոմով հավարտել եմ, գործ չկա։ Նեղված Թողում գնում արտասահման, նայում են կարմիր դիպլոմ, իհարկե քննությունը հանձնում է, 5+, տեղը տալիս են, գրանցումը տալիս են, գումարը տալիս են, մարտել այդ գիտելիքը մեր հարցությունը գնում անդե է զարգացնում։ Այսօր երիտասարդության մտածելակերպը, զարգացողության աշխարհը, այն մեր վաղտը համեմատ 10 անգամ բարձր է։ Ես ձեզ շատ անկեղծ եմ խոսում։ Ես 5-րդ դասանում գիտեի, որ ուսուցիչ է, ոչ հաց աղուտում, ոչ տուալետ ագրում։ Դուք էլ ճիշտ է։ Հիմա զարգացել է ժողովուրդ, ես անկեղծ եմ ձեր հետ խոսում։ Մեր երիտասարդ շատ խելացի են, շատ պետք է իրանք չկոտրվեն, չհաստափեն։ Պետք է իմանան հաղթում ուժեղը, հաղթում արդյունավետը, արդյունք տվողը։ Ոչ ոք իզորու չէ միայնակ դիմագրավել առկա մարտահրավերներին, ուժը, առաջընթացն ու զարգացումը միասնության մեջ են։ Մենք պետք է այս վիճակից դուրս գանք։ Մենակ չենք կարա։ Ես էլ չեմ կարա, դու էլ ոչ մեկ։ Պետք է լինի ազգովի։ Ոչ տենց մարդ կա, ոչ էլ տենց կուսակցություն կա, որ մենակ կարա անի։ Հայաստանում սա խելացի մարդիկ թողե գնացել են եղբայր։
գնացել են տարբեր երկրներ, որ պետք է դիմես, խնդրես, բերես, եթե դու հայ ես, քո հայրենիքը սիրում ես, մենք շատ ազդեցիկ հայր ունենք, խելացեր աշխարհում ենք։ Պետք է ազգով ընդհանուր գաղափարի ծրագրի շուրջ համախմբվենք, կողքոքի կանգնենք, զարգացնենք, բոլորի դեմքին ժպիտ լինի, փայլ լինի, ջան ասենք, ջան լսենք, ձեզ ցավտանը։ Թումանյան համայնքից Ռուստամը եկել է Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման, որպեսզի լուսահոգի պապի երազանքը կատարի։ Պապիկս կառուցել է ձեր համար, բայց հիվանդանոցը մահացավ։ Ոայ, չկարողացավ հանձնի։ Ուրեմն ես բոլորի ներկայությամբ ասեմ, սա պահում ես։ Հիմա ես կառուցում եմ Քրիստոսի արձանը։ Սա էլի պատմություն է, որովհետև մենք առանցին տեղ կգրենք, իր անունը կգրենք, որ միլիոնավոր մարդիկ են գալու։ Կներեք ինքը մենակ չհասցրեց գրի վարպետ Արչուլից կանոն Ծառուկյանի, մենակ էլ չհասցրեց։ Մարդը մահացել է իր նպատակը դնելով, ես իրան կանմը հասնեմ, կդնեմ, կգրեմ, ունդեղ որ միլիոնավոր մարդիկ գալով ու ինքը միշտ կապրի։ Դսեղցիները ամբողջ մարզի բնակչության անունից Գագիկ Ծառուկյանին խնդրանք ունեն։ Ժողովրդի անունից եմ ասում ու անձամբ իմ անունից եմ ասում նաև, բայց ժողովրդի են որ խնդրանքը մենք միասին ճանապարհ են գնալու ձեր գլխավորությամբ ու խնդրում եմ ձեզ դուք բազմիցս անգամ մեր թիմով ասել եք որ 3-4 տեխնաց ունեն գրագետ շատ մարդիկ ունենք մենք դա բոլորս գիտենք բայց անկեղծորեն այս մարդկանց այս բազմությունը ու շատ մարդիկ ես էլ որպես որ տարածքից ներկայացված տեխնաց ու խնդրում եմ ձեզ ուղակի որևէ մեկի անուն չտակ երբեք խնդրում եմ ուղակի ժողովրդի ցանկությամբ ուզում ենք որ մեր հույսերը արդարացվի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մենք ճանաչում ենք ձեզնով դուք եք դրա սիրտը դուք եք դրա առաջտանողը խնդրում եմ որ ժողովրդի կարծիքը հաշվի միշտ դուք հաշվի եք առել ճիշտ է ամեն անգամ էլ ասում եք որ թորներովս եմ ուզում զբաղվեմ ամենը չի հասել եմ եւ այլ բայց խնդրեմ եմ մի քիչ ուշ կշփվեք ձեր թորների հետ կամ իրիկուններ եք շփվեք այս մեր տարածաշրջանի կողմից բոլորի կողմից եմ էլի իմ համակիրներն մեր ժողովուրդն էլ պետք է իմանա ով է լինելու հենց այնց ասենք ոչ թե որցե մեկի ես խոսք եմ տվել որ դու ես լինելու այսօր մեզ պետք է ապագայի վարչապետ մարդը պետք է գնա լիարժեք գիշեր ցերեկ աշխատելով կառուցելով ստեղծելով ամեն ինչով կողքնենք լինելու ամեն ինչ անելու ենք մեր կապերը մեր հնարավորությունները կարևորը վստահ եք կմտածենք քննարկենք մի հատ էլ թիմով ասենք պատասխանատուներով իր հետ կհավաքվենք ամեն ինչ Ինձ հավատացեք, ես ասում եմ, ես տեսնելով իմ ժողովրդի ջերմությունը, աչքերին նայելով, ասենք, մարդը թախիծով նայելով մտքերի մեջ, իրոք կարող է լավ լինի, իրոք կարող է ես իմ պարտքերը փակեմ, կարամ նորմալ ես էլ ապրեմ, բոլորի նպատակը էսա։ Հիմնական ես այն ջահել ժամանակ որել նոր պետք է աշխատեի, մտածում էի, հնարավոր է ես 3000 ռուբլի փող վաստակեմ մտքերի մեջ, բայց չէի պատկերացնում։ Բայց եղել է ժամանակ այո արել ենք, ստեղծել ենք, հասել ենք, օգնել ենք, տվել ենք, ամեն ինչ այն պատկերացումից ավելի շատ է։ Ես այս ջերմությունը կյանքում չի կարող պատահի մոռանամ ու պարտավորված եմ ավելի շատ անելու, ինչ որ ասել եմ, եթե հնարավորություն տրվի, կզգաք 10 պատիկ ավելի շատ անել։ Վերանորոգած թանգարանը մենք մեր գյուղը ցեզանից շատ շնորհակալ է եկել ենք հասել այստեղ գնանք ձեր վերանորոգած թանգարանը ձեր տնկած ծառերը տեսեք մի հատ Ես բերան ասվել է եկել եմ ինչ ասել են բարձր մակարդակով արել եմ Հարց ու պատասխանից հետո ԲՀԿ ղեկավարն այցելում է Հովհաննես Թումանյանի տուն թանգարան հարգանքի տուրք մատուցում մեծանուն բանաստեղծի հիշատակին Տուն թանգարանը տարիներ առաջ վերանորոգվել ու բարեկարգվել է Գագիկ Ծառուկյան հիմնադրամի աջակցությամբ։ Մեր պարտքն է գնահատել մեր մեծերին, աչքի լույսի նման պահպանել նրանց թողած ժառանգությունը, ասում է ԲՀԿ նախագահը։ Այո, շատ վերակապ, այո։ Այո։ Լավ մեծացել են ծառը։ Ինչ ասել ես, ես միշտ իմ խոսքի տերն եմ։ Մենք ասել ենք, մենք միշտ ասել ենք, մենք ինչ ասել ենք, կատարվել է։ Սա մնայուն բան է, մեր ազգի պատիվն է, պատմությունն է, մեր հպարտությունն է։ Դե լավ եղեք, ստեցություն։ Պարոն Ծառուկյան, մենք Արցախից ենք։ Այո։ Ուզում եմ ձեզ հրավիրեմ մեր տունը։
Չայ կոֆե խմենք, ջինգալով հացեմ խմենք։ Մատնեմ, ցավը տան, մատնեմ։ Դու պետք ես մեզ, մեր երկրին դու շատ ես պետք։ Գագիկ Ծառուկյանի հետ ջերմ ու անկաշկանդ զրույցը շարունակվում է Արցախի Մարտունու շրջանից տեղահանված Թամարա Երեմյանի հյուրընկալ ընտանիքում։ Գագիկ Ծառուկյանը լոռեցիներին հրաժեշտ է տալիս կրկին հանդիպելու ակնկալիքով։ Ջերմության համար, վերաբերմունքի համար, Մարի ջան, շնորհակալություն։ Ես էլ քեզ։ Այստեղ երկու հատ կանեք։ Երկու հատ անեմ գերեզգույզը։ Ես մեկ։ Ես էլ քեզ։ Դու ո՞նց չենք անի։ Բոլորն է սիրում են Ծառուկյանին։ Եթե մեզ 10 հատ Ծառուկյան ինի մեր Հայաստանում, մեզ էլ ոչ մի բան պետք է չի։ Շատ բարի, շատ մեծ սիրտ ունեցող մարդ է։ Շատ սիրում եմ իրան, շատ վստահում եմ, որ տենում եմ հոգիս լցվում է ոնց որ իմ կյանքը երկարի։ Այ այդ ձևի, մենակ իրան եմ տենամ, որը թենց իրա Հայաստանի համար, այդ ձևի ջանացավ մարդ, մեկ էլ ինքն է։ Ժողովրդին հասնող մարդ է, կամեցող մարդ է, ինքը մարդ է, որ մենք կարանք իրան վստահենք։ Այ ժողովրդի համար է մտածում մարդը, ոչ թե իր ջեբերը գրպանները լցնելու, այ ժողովրդի համար է մտածում։ Մարդը նա չի որ մենակ ասի արարքը, երև արարքը, ասած բանը, մարդը գնում է անունն ամնում։ Այսօր երևաց, ամբողջ Հայաստանում այրևում, որ ինքը շնորհքը ունի, հեշտ չի ստեղծել այս ամենը, ինքը քրդինք է թափել էլի չի, որ հասել աստեղ, հալալա իրան։ Գնացիք, ստեցություն ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Ծառուկյան։ Ստեցություն։ Այլ ճանապարհ Ստեցություն։ Ստեցություն հատվել է, ստեցություն։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան։